Պուտինը հոգնել է Ռուսաստանից։ Նախագահի հրաժարականը պահանջող գեներալը ցնցող հայտարարություն է արել։ Երևան-Ինֆո.կետ.ռ-ում գրում է. Գեներալ գնդապետ Լեոնիդ Իվաշովը Ռուսաստանի նախագահին մեղադրել է Ռուսաստանն առանց անկախության ամբողջական ծայրամասի վերածելու մեջ։ Օրերս Ռուսաստանի տեղեկատվական եթերը բառացիորեն որոտաց համառուսաստանյան սպաների ասամբլեայի բացահայտ դիմումի պատճառով։ Ուղղված երկրի նախագահ Վլադիմիր Պուտինին, որից պահանջվում էր դադարեցնել ռազմական սադրանքները Ուկրաինայի նկատմամբ և հրաժարական տալ։ Նամակը ստորագրողներից էր պաշտոնաթող գեներալ գնդապետ Լեոնիդ Իվաշովը։ Էխո Մոսկվային տված հարցազրույցում Իվաշովն ընդգծել է, որ լայնածավալ պատերազմը կարող է հանգեցնել ռուսական պետականության կործանմանը։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ Պուտինը հոգնել է Ռուսաստանից և ցանկանում է վերջ տալ դրան, որովհետև այս լայնածավալ պատերազմն իրականում կհանգեցնի Ռուսաստանի որպես անբաժանելի մեծ պետության անհետացմանը, ասել է Իվաշովը։ Գեներալ գնդապետը մեղադրել է Ռուսաստանի Դաշնության նախագահին Ռուսաստանն առանց անկախության ամբողջական ծայրամասի վերածելու մեջ։ Ուրեմն այս արկածախնդրությունից հետո մենք որպես պետություն կդադարենք գոյություն ունենալ։ Սրանք լայնածավալ գործողություններ են լինելու, հեշտ քայլք չի լինելու, քանի որ կան ուժեր արևմուտքում և առաջին հերթին ԱՄՆ-ում և Մեծ Բրիտանիայում։ Ես չեմ խոսում մյուսների մասին, ովքեր կցանկանան հավերժ ճշնամություն Ուկրաինայի և Ռուսաստանի միջև, որպեսզի հավերժ ճշնամի լինենք, հայտարարեց նա։ Իվաշովը հավելել է, որ Վլադիմիր Պուտինի հրաժարականը պահանջելով կարելի է Ռուսաստանի համար պետականությունը պահպանելու հնարավորություն ստանալ։ Մենք հույս ունենք դրա վրա և իհարկե խուսափել անհարկի մահերից, դադարել առաջատար լինել մահացության, բնիկ բնակչության ոչնչացման առումով։ Երբ ինձ ասացին, բայց բացի Պուտինից ոչ ոք չկա, ես հարցրի. Տվեք ինձ տվյալներ ընտրելու իրավունք ունեցող տղամարդ բնակչության վերաբերյալ։ Ինձ պատասխանեցին. Ավելի քան 40 միլիոն։ Այս 40 միլիոնից յուրաքանչյուրն ավելի վատ չի լինի, եզրափակել է համառուսաստանյան սպաների ասամբլեայի ղեկավարը։